Արուն Պապոյան, բնականաբար տեսեք, ոչ վիճակագրությունը, երբ որ տարանջատում է, պատահական չի տարանջատում։ Այսինքն վիճակագրության մեջ, երբ որ տենց լինի, մի հատ թիվ կգրեն ներդրումների, կասեն սա է։ Ինքը երբ որ տարբեր հաշվետվությունների աղյուսակները առանձնացնում, նշանակում է այդ աղյուսակներում միտք կա, թե ինչի է առանձնացնում։ Հիմա ասենք, ինչ օրինակ ինչ ենք առանձնացնում, ասում ենք օտարերկրյա ներդրումները, տնտեսության իրական հատ, պետք է որ գրենք այս բան։ Այսինքն թե պետք չի, պետք է, չէ՞։ Ինչի համար, որ տեսնենք օտարերկրացին, այս երկրի վիճակը ո՞նց է գնահատում, կարժե ստեղ փող դնել, թե չարժե։ Է կարող է տենց է մենք ստեղից ներդրումները հոսեն ուրիշ, օրինակ Հայաստանից Վրաստան ահագին ներդրումներ են գնացել, Հայաստանից Վրաստան, օրինակ։ Այսինքն երբ որ դրսի մարդն է ներդրում անում, տեղացին այս կամ այն կերպ, եթե չի ուզում իր երկրից գնալ ուրիշ տեղ, որտեղ լինելով Հայաստանում փոքր միջին ներդրումները դրսում ներդրում անելով, շատ բարդ է, դու պետք է ներկայանես տեղ, սկի փող չկա, որ գնա մի հատ ներկայանի, մի հատ ներդրում տանի, տեսնի ինչ անդ է կատարվում, ինքը պետք է մնա տեղում։ Այսինքն իսկ տեղական ներդրումների մեծ մասն էլ որ չի հաշվառվում, էս էլ խնդիր է, շատ փոքր ներդրումներ, ոնց որ օրավարձով աշխատող մարդիկ չեն էլ հաշվառվում, պետությունը հաշվառի, հաշվառում են, չէ, այնքան սկսենք ասնել, օրինակ, եւ այլ, հիմա այդ որ դուք ասում եք հատվածային, բա ո՞նց ես ուզում ներկայացնեմ։ Գրածա վիճակագրության աչքով ներկայացնում ենք, չներկայացնենք, գրածա, չէ՞, որ միտք ունի։ Հիմա նորից եմ կրկնում, այդ ինչ որ դուք ասում եք, դրա մեջ մտածա միջազգային վարկերը, ասենք բյուջետային աջակցության վարկ ենք ստանում Եվրասիական բանկից տարեկան 100 միլիոն դոլար, այդ ներդրում է Հայաստանում։ Կամ ասենք քեզ դու ապրանքդ իրացնում ես, փող են տալի, դա ներդրում է։ Կանխավճար ենք տալի, որ ապրանք արտադրես, դա ներդրում է։ Ներդրումը մենք դասական իմաստով կամ պետք է բաժնետոմսի մեջ լինի, որ լինի պորտֆելային, կամ էլ բիզնես, բիզնես ստեղծելու վրա։ Եղավ, այսինքն պետք է հասկանանք, որ հետո որ գալի խոսում եք, հետո ասում եք, բայց պետք է մի հատ էլ նշենք, որ շուտով ստեղ պրոբլեմ կա։ Այ կարքի մի հատ ջիգերով ասա պրոբլեմ կա էլի։ Մի հատ ջիգերով ասա պրոբլեմ կա, ստեղ տնտեսական հեղափոխության պայմաններում 400,000 դոլարով աճ է ներդրումը ծավալը։ Պրոբլեմ կա թե չկա։ Իհարկե կա։ Պրոբլեմա որ ասես կա, որ ասես, վականիշը շատ կաճի։ Ինձ լսի էլի,